136, 148 օրվա համար իրենց տրված է 5 տարի մուտքի արգելք։ Բայց 74 անձի ցուցակ ունեմ, որոնք ունեն, գտնվում են վերահսկվող անձանց ռեեստրում, սառեցված են բանկային հաշիվները։ Ընդամենը 15-ին է, որ այս պահին ես ունեմ, տվյալ, որ վարչական վտարումն է, այսինքն մուտքի արգելքի տակ են։ Բայց եթե հայտնվել են վերահսկվող անձանց ռեեստրում, հաջորդ երթի ժամանակ իրենք են հայտնվելու այս վարչական պատասխանատվության տակ։ Ամենը թող անենք, ամեն տեսնենք ինչա, մենք չգերազանցենք այդ 90 օրը։ Բայց կարող եք չգերազանցել։ Դե հիմի կնստենք տունը սոված, բան է, մի բան կանենք, ինչ անենք։ Եթե ձեր Լարս փակա, օրինակ, ինչպես ձեր գործընկերն է ասում, օրինակ, կամ Վլադիկավկազում հերթերի մեջ եք լինում, կկարողանաք տեղավորվել այդ 90 օրը։ Չէ, չեն կարող տեղավորվել դա։ Բայց դե մի բան կանենք, հիմի չգիտեմ, մենք մեզ մի բան կանենք, եթե կառավարությունը չի կարող մի բան անել։ Ինչ ենք էս մենք էլ ասած, ինչ անենք։ Ինչ բան եք օրինակ։ Օրինակ չենք աշխատի։ Օրինակ հենց հիմիկվա դրությամբ հեսա սաղ իմանում են, ֆուրի կրեզիս է Ռուսաստանում։ Այսօր Հայաստանում լիքը բաներ կան, կազմակերպություններ կան, որի շոֆերները հրաժարված էթան ռեսի, էթան բերբեր են մեր համար։ Նրա համար, որովհետև մարդիկա 95 օր է, մարդիկա 130 օր է, մարդիկա 60 օր է, մարդը ուզում է այս երկու ամիսը տեղավորվի, այդ 90 օրը չհասնի։ Բայց ասում են միայն Հայաստանի դեպքում չէ։ Հա, միայն Հայաստանի չէ, օրինակ Ղազախստանի դեպքում էլ է, Վրաստանի դեպքում էլ է։ Օրինակ հիմա տելևիզորները ցույց են տալիս, որ Ղազախստանի հանդեպ հանած է։ Դա միջանկյալ որոշում է։ Դե մի չգիտեմ միջանկյալ է, թե ինչ անկյալ է, էլի չեմ բանում, չեմ կարող։ Օրինակ նշում եք, որ չեք աշխատի, չաշխատելը Մենք էլ ենք ԵՏՄ-ի։ Բա եթե ասեք, ես եթե մնամ Ռուսաստանից դեպորտ անեմ, բա ինչ անեք։ Դուք ունեք ծանոթներ, ընկերներ։ Հա, ես ունեմ, հա, ծանոթներ, ընկերներ, որ իրանցը զապրետ են արած։ Այսինքն այդ 90 օրվա համար։ Ու այնա տիկին, այն տիկինի մոտը կա այդ թղթերը գրած։ Այսինքն իրանք մտել են, չեն կարողանում գալ։ Իրանք դաժե չեն էլ կարեցած մտնեն։ Իրանցը նիտրալքից հետ են դարձրած, ասած ուրիշ վարորդ բերեք դրեք ռլին, տարեք Ռուսաստան։ Ձեր նկատմամբ ուժի տուգանքներ կիրառվել են այսքան ժամանակ։ Մնավորին։ Հա, եղել է, որ եղել, հա, եղել է, որ ասենք нарушение ենք արել, շտարաֆ ենք գրած, հա։ Մոտավորապես ինչ։ Դե դա նորմալ է, 1000, 2000, բայց դե մուծել ենք, նորմալ, անցել ենք եկել ենք։ Ամեն տարի էլ է, ամեն տարի։ Իսկ այս տարի էսի աբսուրդ է, 90 օրը ինչ ա որ։